26-ից 62% զեղչ հազարանուն ապրանքի համար մինչև հուլիսի 16-ը։ Ձայնը տրվում է հաշվիչ հանձնախմբի նախագահ Նարեկ Բաբայանին քվեարկության արդյունքները ներկայացնելու համար։ Շնորհակալություն, հարգարժան պարոն փոխոսնակ, հարգելի գործընկերներ, քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը հանրային ծառայությունների կառավարող հանձնաժողովի անդամի պաշտոնում առաջադրել էր Սերգեյ Աղինյանի թեկնածությունը։ Հազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 64-ը, քվեատուփում առկա էր 64 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել, ձայները բաշխվել են հետևյալ կերպ՝ Սերգեյ Աղինյան, կողմ 64։ Շնորհակալություն։ Այսպիսով որոշումը կայացված է, շնորհավորում ենք։ Հարգելի գործընկերներ, նիստ նավարտվեց։